Սիրելի հեռուստատեսողներ, բոլորս գիտենք, որ սուտը շատ վատ բան է, ու մեզ մանկուց անընդհատ դաստիարակում են, ասում են չխոսա սուտ, սուտ բաներ չասես, մենակ ճիշտը, բայց արդյոք ամեն ինչ աշխարհում կլիներ իդեալական, եթե սուտ չլիներ, եթե բոլորը խոսային ճիշտ։ Մենք նման մի էջ ունեցել ենք եւ բազմաթիվ, այսպես շարտահայտություն կա, չէ՞, հեռուստատեսողների խնդրանքով ձեր կոմենտներից ելնելով մենք անում ենք այսօր արդեն երկրորդ հատվածը, ինչ կլիներ, եթե բոլորը խոսային միայն ճիշտ։ Դիտում ենք, վերադառնում ու դիմավորում իմ շատ հրաշալի ու թույն հյուրերին։ Ողջույն, ես Մելքոն Արուստամյանն եմ, Կայֆեր կայծեր բարեգործական հիմնադրամի հյուսիսային տարածաշրջանի, իսկ ավելի կոնկրետ հյուսիսային պողոտայի բոլոր ծրագրերի կարգավորող։ Տեսնում եք այս տղամարդու աչքերի խորը թախից է։ Դա նրա պատճառով է, որ այս տղամարդը ամեն առավոտ ամոթով, ես կասեի գետինը մտնելով, գալիս է նստում է իր 2019 թվականի արտադրության յաշիկը և գլուխը կապ ամաչելով անցնում իր ընկերների 2020 թվականի արտադրության յաշիկների կողմով։ 500 դրամը մեծ գումար չէ, բայց ձեր նվիրաբերած 500 դրամների օգնությամբ նա կկարողանա վարել իր երազանքների 2020 թվականի արտադրության յաշիկը։ Փակենք նրա ընկերների յուղոտ բերան։ Իսկ տեսնում եք այս տղամարդու փորը, եթե ուշադիր նայենք, կտեսնենք, որ նրա փորից անհետացել է 9-րդ ծալքը, իսկ ինչու պետք է նրա 9 ծալքանի փորով ընկերը ծաղրի նրան։ Ձեր տված 500 դրամները կմիանան իրար և կդառնան մի մեծ գառ, որի օգնությամբ էլ կավելանա մեր հերոսի փորի 9-րդ ծալքը։ Թույլ չտանք, որ պակասի նրա առանց այն էլ պակասող փորի ծալքերը, որոնք մնացել են ընդամենը 8-ը և արդեն գրանցվել են կարմիր գրպում։ Այս երիտասարդի ձեռքի ատրճանակը առանց փամփուշտ է, իսկ ինչպես է նա նշելու իր ընկերոջ երեխայի լույս աշխարհ գալը, գիշերը ժամը 3-ին ծննդատան բակում, եթե ոչ օդ կրակելով։ Տեսնում եք նրա գրկի ծակունյային, նա հենց այս աղջկա հետ է անցկացնում իր ամենալազված երեկոները։ Իսկ տեսնում եք այս թունավոր աղջկան, նա երազում է դառնալ երգչուհի։ Միթե մեր երիտասարդը արժանի չէ, որ մենք 500 դրամներով հավաքենք 5000 դոլար, որը կդառնա այս կուկուի հիմար երկի ապուշ տեսահոլովակի համար գումար, իսկ այդ տեսահոլովակը թույլ կտա մեր գրգռված աղբորը վերջապես մի 5 օրով սկսնա երգչուհու հետ պոկվել ծաղկածոր։ Հարասունչորս երկար համարին ուղարկեք Հաբրգ բարը և ոգնեք այս ապահովված կարիքավորների։ Եյաբա կալպոնիքսո, անասկրիվայեց վայոլիցո, յանի բրիչոմ էտը հիյովայբ։ Այս տան ինտերնետ ես ինչ վատն արա, նկայնի զանգեմ։ Դուք զանգահարել եք ձեր բջջային օպերատորին, հայերենի համար սեղմեք մեկ։ Նենցա գիտեմ, որ չեք սեղմելու, բայց նավսյակի ասում եմ էլի, ռուսերենի համար սեղմեք երկու։
Ես մեկը այսքան ժամանակ չեղ եմ արդորսըս մի բայսնե իմա կրել են ասում եմ անգլերենի համար են ծեղմել երեկ, իյանին ենց անգլացիք մերլ են զանգելով էլ է, տենց էլ գիտեի, մնացած անիմաս տեքստերը չեմ ասում, միանգամից ասեմ, օպերատորին միանալ համար սեղմեք զրով։ Ձեր զանգը ոչ մի նշանակություն չունի մեզ համար, ձեր նման ուրը 100 հոգի զանգում է, բայց խնդրում ենք մնալ կապի մեջ, հենց օպերատորի հավեսը տա կպատասխանի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, էլի մեր տան ինտերնետը շատ վատն է ու տան հեռուստացույցի ալիքներից կեսն էլ չկա դաժե։ Շատ լավ, ձեր տվյալները ասեք, հենց հիմա մի հատ դիմում բացեմ։ Մեր մասնագետները չեն կապվելու ձեզ հետ, որովհետև իրականում տկացում են ձեր դիմումի վրա։ Ասեմ ավելի, մասնագետ սկիչում է, որ միատ է կապվելու, ասեք ձեր տվյալները։ Սմբատ Մկրտչյան։ Հիմա ես ձև եմ տալիս իբր ձեր դիմումն եմ գրում, բայց իրականում ընկերուս հետ Facebook-ով գրվում եմ։ Չէ, աղջի, ինչ ռազվի։ Հարես տան ինտերնետի ինչ ա եղի արա։ Դուք զանգահարել եք ձեր բջջային օպերատորին, մենք հիշում ենք, որ դուք ևս մեկ անգամ զանգահարել եք այսօր, ու դրա համար առհատ է այս անգամ կվերցնում։ Ձեզ ենք ներկայացնում նոր Sheet Clean լվացքի փոշիները։ Sheet Clean լվացքի փոշիները մաքրում է այն կեղտը, որը կարող է մաքրել պրինցիպի նաև սովորական ջուրը։ Մայրիկ, մայրիկ, փողոցում խաղալիսին վերնաշապիկը կեղտոտեցի։ Այ ապուշ, Sheet Clean լվացքի փոշին չգիտես, որ ես կեղտերը չի մաքրում։ Հիմա ես ինչ պիտի անեմ։ Sheet Clean մաքրում է այն կեղտերը, որը կարելի է մաքրել նաև ձեռքով թափտալով։ Օ՜, ընկերս, դու հագել ես քո հին մաշված եւ կեղտոտ շապիկը։ Ոչ, ես այն գնել եմ 3, պարզապես լվացել եմ Sheet Clean լվացքի փոշիով։ Օ՜, Sheet Clean մաքրում է այնտեղ, որտեղ ի սկզբանե կեղտ չկար։ Տեսնում եք այս տղային, իսկ տեսնում եք նրա կեղտոտ շապիկը մինչև Sheet Clean-ով լվանալը։ Իսկ սա արդեն նույն շապիկն է, բայց լվանալուց հետո։ Արդյունքն ակնհայտ է, Sheet Clean-ը վերացրել է և կեղտը, և շապիկը։ Sheet Clean, մենք շարքից հանում ենք քաղաքի լավագույն լվացքի մեքենաները։ Հայրի, հայրի, արդեն 100-երորդ տուփն ենք բացում, այս մեկն էլ չշայեցինք։ Նորույթ Sheet Clean-ից, այսուհետ Sheet Clean-ի տուփերի վրա գրված է շահումով։ Հիշեք, ներսում շահում չկա, պարզապես տուփի վրա գրված է շահումով։ Sheet Clean փոշին երբեք չշփոթեք ուրիշ փոշիի հետ։ Ուրիշ փոշին նորմալ մաքրում է։ Sheet Clean լվացքի փոշինը Sheet Cola-ի արտադրողի կողմից։ Սելինկերներ, ես ունեմ մի քանի վարկյանոց խնդրանք, ձեզանից կպանջվի մի քանի վարկյան, բայց մեր համար կլինի շատ հավես ու շատ լավ։ Հենց հիմա բաժանորդագրվիր այս ալիքին սեղմիր զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտես բոլոր վիդեոները։ Մերսի քեզ։